Պարեվցես, Արամեդյան Հայաստանի ու Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է, այսօր եթերով։ Արամեդյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 2018 թվականի ընտրություններու հերթական թեկնածուն։ Դամասկոս և Սուրյական քրդերու միջև համաձայնություն։ Սուրյան անդամահատելու ծրագիրը վերջ կտաձե։ Ինչու անկրյացիները հայերուն չեն վերադարձնել Գիլիկյան Հայաստանի քանցարանը։ Հալեբ, մեկնարկ դրվեցավ Սուրբ 40 մանգանց մայր եկեղեց ոնորոգության աշխատանքներուն։ Էրդողանը թե Թրամփը, ով առաջինը գզոհապերվի։ Երևանի մեջ դեղի կունենա քիդաժողովներու շարքը։ Հրաչյականը իր տեկնազություն առաջադրած է Արամեդյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 2018 թվականի գայանալիք ընտրություններուն։ Նշենք, որ Արամեդյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 2018 թվականի պատգամավորի տեկնածուներու առաջադրումը սկսած է 2018 թվականի փետրվար 1-ին։ Պատգամավորության տեկնածուին գոմը իրականացվող ստորահավաքը կգայանա հատուկ հաստատված ծևաթուղթերու միջոցով։ Տեկնածուն պետք է ներգացնե ինքնագեն սակրություն, գործունեության համարոտ ծրագիր և իր վերապատրաստման վկայականը։ Արամեդյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը կգազմվի Արամեդյան Հայաստանի Հանրապետության քաղաքացիներեն։ Արամեդյան Հայաստանի Հանրապետության քաղաքացի անձնակիրն ունենալը բարդացիր է պատգամավորության տեկնածուին համար։ Տեկնածուն իր առաջադրման համար պետք է հավաքե և ներգացնե Արամեդյան Հայաստանի Հանրապետության քաղաքացիներեն առնվազն 200 ստորագրություն։ Ընդրություններում մասնակցելու պայմաններուն գրնակ ավելի մանրամասն ծանոթանալ Արամեդյան Հայաստանի հեռուստատեսության գայքեչեն։ Ամերիկյան Միացյալ Նահանգներու աջակցությունը վայելող Սուրիո դեմոկրատական ուժերու բարձր պաշտոնյաները վերջերս այցելած են Դամասկոս, ուր Սուրիո իշխանություններուն հետ քննարկումները հանգեցուցած են հերանգարային համաձայնության։ Ըստ որու, Ռաքխան և Հասակե քաղաքի բնակելի հատվածի մեծ մասը հանձնել Ասադի կառավարության։ Իրանական Մեհեր Նյուզ լրատվական գործակալության թղթակիցը շաբաթ օրը Դամասկոսի մեջ հարց տված է Սուրիո խորհրդարանի պատգամավոր Մահեր Մոուկայի այս առիթով։ Հարցին, թե ինչպես կկարևորվի այս պայմանագիրը ահաբեկչության թեմ պայքարի տեսակետով, Մահեր Մոուկայի պատասխանած է, որ Սուրիո դեմոկրատական ուժերու և Դամասկոսի միջև պայմանավորվածությունը կարևոր է, քանի որ այն կհամախմբե բոլոր ընդդիմադիր խումբերու և ծայրահեղական հոսանքներու չանքերը և նախաձեռնությունները։ Այս խումբերը ըստ բառնալիք են Սուրիո բնակչության բոլոր դասերուն և գրոնական համար անխդիր։ Անոնք անարդարացի օրեն կհամարեն, որ մույսները, որոնք իրենց խմբակցության մաս չեն գազմեր, անհավատ են և այդպիսով իրավունք ունեն իրենց անոնց արյունը թափելու։ Հարցազրույցին ամբողջապես կարող եք կարդալ մեր բարձրագույն գայքեչեն։ Գներգացնենք, սա Հայաստանն է նախագիծի հեղինակներ Հովհաննես Հակոբյանի ու Գարեն Բալայանի պատրաստած ֆիլմը, նվիրված Գիլիկյան Հայաստանի պատմության։ Ֆիլմին մեջ կբարձրացվին պատմական շարք մը կարևոր իրադարձություններ, հատկապես այն, որ 1381 թվականին Իսպանիո Խուան առաջին թագավորը երկու քաղաք նվիրած է Գիլիկյան Հայաստանի վերջին թագավորին։ Պայմանագիրը գենթադրել այդ քաղաքները վերադարձնել թագավորի մահեն հետո։ Նախադեսելով Գիլիկյան Հայաստանի անկումը, հայոց վերջին թագավորը Պետական քանցարանն ի պահ հանձնեց անկլիո թագավորին, մինչև այն պահը, երբ Հայաստանը գրգին անկախություն ցեր կբերե։ Հատկանշանական է 2001 թվականի պրոֆեսոր Սուրեն Այվազյանը թիմազեր անկլիոթակուհի եղիցապետ երկրորդին, հորդորելով Հայաստանին վերադարձնել Գիլիկյան Հայաստանի քանցարանը։ Երևի անկլիացիները միջև հիմա կհաշվեն, անոր համար ալ թեր չեն պատասխանած։ Սուրբ 40 մանգաց մայր եկեղեց ոնորոգության աշխատանքներում մեկնարկը դրված է։ Առաջին փուլով սկսած է եկեղեցվո և մայր մուտքի նորոգությունը, որու շինարարական աշխատանքները կընթանան մեծ թափով։ Եկեղեցվո նորոգությունը գվայել է նաև Սուրյական Պետական Փարսաստիճան շրջանակներու ուշադրությունը և անվերաբահ կաչալերանքը։ Սա կվգայե Հալեբի նահանգապետի, Հուսեյն Ահմեդի դիաբի, նահանգապետարանի և առնչագից գրասենյակներու պատասխանատուներու այցելությունը եկեղեցվո աշխատավայր, ուր շրջակայութենը ետք նահանգապետը իր կողմնակություն արձանագրեց դարված աշխատանքին առիթով և բարձրորեն կնահատեց հայ համայնքին ներդրումը Սուրյական հայրենիքի վերաշինության նվիրական գործին։ Նշենք, որ Սուրբ 40 մանգաց մայր եկեղեցին ավելի քան 500 տարիներով վաղեմություն ունի և Սուրյո հայ համանքի քաղաքության ընթացքին կարևոր թերակատարություն ունեցած է։ Ստանիսլավ Դարասովն անդրադարձած է Թուրք-Ամերիկյան հարաբերություններուն մեջ արգախնդիրներուն, չբացառելով, որ այս երկուքին միջև հակասությունները գրնան ավելի խորանալ։ Հեղինակը մասնավորապես նշած է, որ քիչերը կսպասեին, որ փոխական եկեղեցվո քահանա Անդրու Բրանսոնի պատմությունը ամերիկա-թուրքական հարաբերություններու լարման առիթ կդառնար, քանի որ Թուրք-Ամերիկյան հարաբերություններու մեջ արգամշտական խութերը հաճախ հարթված են թիվանակիտական խողովակներով։ Բայց այս անգամ դեսարանն այլ երբ կզարքանա և Ոշինգտոնը ամենապարծր մագարտակներով Անկարայի վրա հրապարակային հոգեբանական ճնշում կգործադրե, ըստ բառնալով դարապնույթ պատժամիջոցներով։
Դարասովի խոսքով այս հարցին արչև Թուրքիան եւս համար է մասնավորապես Թուրքիա արտգործ նախարար Մևլութ Չավուշօղլուն հայտարարած է որ Ամերիկան Միացյալ Նահանգներու պետք քարտուղար Մայք Բոմպեոյի հետ հերախոսազրույցի ընթացքին հիշեցուցած է գործընկերներուն որ Անկարան չի պատրաստվիր ընդգրկելու որևէ մեկու սպանալիքներուն արչև իսկ օրենքի քերագայությունը կվերապերի բոլորին առանց բացառության Այս տեսանկյունեն հետաքրքրական է Էրդողանի հայտարարությունը որ սեպտեմբերի 7-ին Իստանբուլի մեջ տեղի պիտի ունենա Սուրիո հարցով համաժողով Ռուսաստանի, Թուրքիո, Գերմանիա եւ Ֆրանսիայի մասնակցությամբ, որոն Վաշինգտոնը հրավիրված չէ։ Տեհրանի մեջ եւս պիտի գայանա համաժողով, այս անգամ Ռուսաստանի, Թուրքիո եւ Իրանի մասնակցությամբ, թե ինչ զարգացում կունենան Թուրք-Ամերիկյան հարաբերությունները, դժվար է ասել։ Փաստ է, որ այս երկուքի հարաբերությունները օր-օրի գվատարանան։ Օգոստոսի 4-ին դասը ժամը 7:30-ին Արեմեդյան Հայաստանի քրասենյագեն ներս Երևանի մեջ դեղի պիտի ունենա Արեմեդյան Հայաստանի Հանրապետության շաբաթ խորակիրով գիտաժողովներու շարք։ Գիտաժողովի շրջանակներում մեջ պիտի քննարկվին հետևյալ նյութերը. Առաջին՝ Գիլիկյու անկախության հռչակագիրի 98-րդ տարեդարձը, երկրորդ՝ Գիլիկյու ազատագրման պայմանները եւ Գիլիկյան ներգայիս, երրորդ՝ քրավյալ Արեմեդյան Հայաստանի ներգաղարքավիճակը ըստ միջազգային օրենքներուն, չորրորդ՝ Արեմեդյան Հայաստանի Հանրապետությունը որպես ՄԱԳ-ի անդամ, հնարավորություններն ու խոչընդոտները, 5-րդ՝ Սևրի Խաղաղության Տաշնակիրի 98-րդ տարեդարձը, Սևրի Տաշնակիրն ու քրավյալ Արեմեդյան Հայաստանի դարձնելու հայության ինքնությունն ու իրավունքները, 6-րդ՝ Սևրի Խաղաղության Տաշնակիրի 98-րդ տարեդարձը, Սևրի Տաշնակիրը, քրավյալ Արեմեդյան Հայաստանը եւ Արցախը, մուտքն ազատ է, հասցեն Ակատանկեղոս 2-րդ հարկ։ Ինչպես գիտենք, շուտով դեղի պիտի ունենան Արեմեդյան Հայաստանի ազգային ժողովի 2018 թվականի ընտրությունները։ Այդ կապակցությամբ Արեմեդյան Հայաստանի pedagogan հերոստատեսությունը հյուրընկալած է պատգամավորության տեխնազու Դիգին Ռուզան Նախաչադրյանին։ Բարև ձեզ, Դիգին Ռուզանա։ Բարև ձեզ, Սիրելի Կարոլինա։ Դիգին Ռուզանա, որպես Արեմեդյան Հայաստանի խորհրդարանի ընտրությունների տեխնազու, խնդրում եմ ներկայացեք։ Ես որպես 2018 թվականի նոյեմբերին կայանալիք Արեմեդյան Հայաստանի հանրապետության պատգամավորի տեխնացու եմ։ Ինքս Հայաստանից եմ, ծնվել եմ Հայաստանում, Արեմեդյան Հայաստանից 1915 թվականին գաղթացի ընտանիքում։ Պապս և տատս Արեմեդյան Հայաստանից են։ Ավարտել եմ Երևանի պետական համալսարանը, այնուհետև հերակա ավարտել եմ ֆինանսատնտեսագիտականը։ Գրում եմ մի շարք հայնասիրական բանաստեղծություններ, Եվ ցանկությունս է որպեսի տեսնել Արեմեդյան Հայաստանը եւ ինձ բախտ վիճակվեց տեսնել Արեմեդյան Հայաստանը։ Թուք արմատներով որտեղից եք, կպատմեք ձեր ընտանիքի մասին։ Արմատներով մենք մշեցինք, պապս եւ տատս մշեցին։ Նրանք 1915 թվականի եղեռնի փրկվածներից են, բայց պապիկիս եղբայրը զոդարձավ այդ ճանապարհին, ցեղասպանվեց։ Ես եղել եմ Արեմեդյան Հայաստանում։ Մուշ, Վան, Այկարին, հիմա որ խոսում ենք Կարինից, Էրզրումից, որը Արեմեդյան Հայաստանի Հանրապետության նստավայրն է, Կեսարիա, Կայսերի, այսինքն Սարաչվա, Ադանա, շատ-շատ Արեմեդյան Հայաստանի գրեթե բոլոր քաղաքներում շրջել եմ, հանդիպել եմ շատ-շատ ծպտված հայերի։ Ինչպես ծանոթացաք Արեմեդյան Հայաստանի համագարքի հետ։ Ուրեմն սիրով պատասխանեմ այդ հարցին, դա էլ իրոք շատ լավ հարց էր։ Ես Մուշում հանդիպեցի Ժնևի հյուպատոս պարոն Սիմոն Դարոնյանին։ Սկզբից չիմացա, որ Սիմոն Դարոնյանը հայ էր, դե քանի որ ինքը խոսում էր թուրքերեն, մի քանի լեզուներ էր տիրապետում։ Ես հարց ինքը շատ նման էր հայի, կապուտաչա, գեղեցիկ դեմքով։ Հարց տվեցի, որ կարող է ձեր արմատների մեջ լինեն հայ։ Ինքը ժպտաց, ասեց, այո, ես հայ եմ։ Մենք ողջագուրվեցինք, խոսեցինք եւ այդպես մեր ծանոթությունը սկսվեց ավելի մոտիկանալ, քանի որ պարոն Սիմոն Դարոնյանը ավելի լավ էր տիրապետում այդ հայոց պատմությանը, քան թե ես, նա սկսեց պատմել Արեմեդյան Հայաստանի պատմությունը, ես ճիշտ ասած հուզվեցի եւ ցանկություն հայտնեցի, որպեսզի ինքս էլ դառնամ Արեմեդյան Հայաստանի հանրապետության քաղաքացի եւ դարձա։ Կարող եմ ցույց տալ այսպես Արեմեդյան Հայաստանի քաղաքացիության քարտը եւ սա էլ ինքնությունը հաստատող սերտիֆիկատը։ Ինչպես պատահեց, որ ցանկացաք դիմել Արեմեդյան Հայաստանի ազգության եւ քաղաքացիության համար։ Ես ցանկություն ինքս ցանկություն հայտնեցի, Կարոլին ջան, որ որպեսի դառնամ Արեմեդյան Հայաստանի քաղաքացի
քանի որ արմատներս այնտեղից էին, ես ինքս էլ ցանկություն հայտնեցի, որ անպայման պետք է դառնամ Արևմտյան Հայաստանի քաղաքացի եւ ունեցա ID card-ը եւ անձը հաստատող այդ սերտիֆիկատը։ Ցանկությունս էր, որպեսզի Արևմտյան Հայաստանում այդքան շրջելուց հետո ունենա ծպտված հայերի ինքնությունը պարզեի, թե ովքեր են այնտեղ հայեր, ինչ որտեղ ինչ քանակությամբ հայեր կան, քանի որ այնտեղի ապրող ծպտված հայերը բոլորը խոսում են կամ թուրքերեն, կամ քրդերեն։ Ինչու եք ցանկանում ձեր տեխնազությունը առաջարկել եւ ինչ ծրագիր ունեք։ Ես որպես տեխնազու եմ եւ իմ երազանքն է որպեսի տեսնել ազատ անկախ Հայաստանը, Արևմտյան Հայաստանը եւ այդ Հայաստանում ծպտված հայերի ինքնությունը պարզել եւ այնտեղ որտեղ ծպտված հայերն են ապրում, ճիշտ է, մենք Կոստանդինապոլիսում ունենք եկեղեցուներում դպրոցներ, այնտեղի հայերի երեխաները հաճախում են այդ դպրոցներում, սովորում են հայերեն, բայց խոսքի Էրզրումում, Մուշում, Վանում, Դիարբեքիր, մեր նախկին Տիգրանակետ, այնտեղ չկան դպրոցներ եւ իմ ցանկությունն է որպես այնտեղ ծպտալ հայերի ինքնությունը հանել եւ փոքրիկ դպրոցիմներ երեկոյան 2-3 ժամով, որպեսի մեծահասակները սովորեն հայերեն, իսկ փոքրիկները տարաճանաչ լինեն մեր Մեսրոպյան տարերին։ Իմ ցանկությունն է դա։ Ինչ կցանկանայիք ավելցնել Լինի Խաչատրյան գոց ժողովրդին։ Ես կոչ եմ անում մեր հայրենակիցներին, մանավանդ Հայաստանի հայերին, որպեսի բոլորը դառնան Արևմտյան Հայաստանի քաղաքացի, որպեսի մենք ճանաչենք մեր արմատները, մեր ինքնությունը, տեր կանգնենք մեր հողերին, մեր կորցրած արժեքներին եւ այդ հայերը մասնակցեն 2018 թվականի նոյեմբերին կայանալիք պաշտոնական ազգային ժողովի ընտրություններին։ Շնորհակալություն այս հաճելի հարցազրույցի համար։ Ես եմ շնորհակալ, որ ինձ հրավիրել եք եւ ես հաճույքով եկա Արևմտյան Հայաստան եւ մասնակցեցի ձեր հաղորդմանը։ Շատ շնորհակալ եմ։ Այսօրվա համար նախադեպած ենք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Համշենը հայերեն աշխարհական ազգագործությունը։ Սովորական ողջական դարձերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հերոստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղությամբ։